Արցախի հերոսը երաբլուրում է խնկարկելու զոհված ընկերների հիշատակը։ Էդգար Մարկոսյանի ուժն այս պատերազմում հակառակորդն իր մաշկին զգաց։ Պատերազմը ցույց տվեց, որ եթե մենք խաղաղություն ենք ուզում, ուրեմն պիտի պատրաստ լինենք պատերազմի։ Պատերազմն անցած հրետանավոր սերժանտը հիշում է, երբ թշնամին մտավ Թալիշի դիրքեր, իրենց Մարկոսն անմիջապես նկատեց ադրբեջանական տանկերն ու դրանք վերցրեց նշանառության տակ։ Առաջինը հենց խփեցինք, ցած շատ տպավորիչ պայթեց, անգամից հենց տեղում երկրորդը ու երրորդը խփեցինք, այդ գրոհը կանգնեց։ Հակատանկային նոր զենքը սերժանտ Մարկոսյանն առաջին անգամ գործի դրեց հենց մարտի դաշտում։ Հնարավոր պատերազմը միշտ զինվորի մտքում էր։ Կորնետին տիրապետելը Էդգարի համար վարկյանների հարց էր։ Առաջին տանկը խոցեց 7 կիլոմետրից ու այդպես 10 տանկ։ Եղել են շարասյուններ, որ կանգնացրել եմ, ու դիմացի տանկին խփում էին շարասյունը կանգնել, այնտեղից արդեն հրետանիով նշանակություն էին կանում, մնացածին վերացնում էին։ Էդգարն ու Վարդանը միասին են ծառայել, միասին էլ կռվել ադրբեջանա-թուրքական ագրեսիայի դեմ։ Ռազմաճակատի նույն ուղղությամբ տարբեր դիրքերում են երկուսն էլ պայքարել։ Էդգարը ոսկե արծիվ, Վարդանը արիության շքանշանագիր են։ Մոստի պատկերացնում ես Գեղազնիկ Միքայելյան, Մոնտե Մելքոնյան, ու տենց էլի Արցախի հերոսների անուններ ու վերջում Մարկոսյան Էդգար։ Անցավ մոտավոր 5 րոպե ու զանգ եկավ իր հեռախոսին։ Ընկերոջ կատակը րոպեներ անց ռազմաճակատում դարձել է իրականություն։ Այդ մասին Էդգարին ասել են Երևանից։ Սերժանտ Մարկոսյանի համար բարձրագույն կոչումը պարտավորեցնող է։ Այնտեղ կրվող յուրաքանչյուր տղա էլ հերոս է։ Ես ընդամենը իմ անելիքն եմ արել, որը պիտի անեի։ Ուտեղ ինչ որ ես առավել բան չեմ արել։ Արցախի հերոսը մասնագիտությամբ կիբեռնետիկ է, ուսումը կշարունակի մագիստրատուրայում։ Թշնամուն հաղթած հերոսն այսօրվանից մտածում է, ինչպես հաղթահարել հետպատերազմյան երկրի խնդիրները։ Հովհանես Վարդանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։